Գեոպոլիտիկալ հերոստատեսության շրջանակում ԱՄՆ հայգրողների միության Վերնատան հյուրերը հաղորդաշարն է եւ ձեզ հետ եմ ես արձակագիր Մարգարիտ Դերանցս։ Նրա բանաստեղծությունները շատ ինքնատիպ են եւ չի շփոթի ոչ մեկի հետ։ Բանաստեղծը աշխարհը, զգացմունքները, մարդու ենթատեքստները տեսնում է իրերի շարժման եւ նրանց դասավորության միջոցով։ Հաճախ նա զգացմունքները եւ հույզերը արտահայտում է բարերի ենթատեքստով, որը կարող է շփոթացնել մեզ ընթերցողներից։ Բայց եթե մենք հարազատորեն եւ սիրով ենք նայում նրա պոեզիային, ապա նրա բանաստեղծությունների մեղեդին ներդաշնակվում է մեր հոգու երաշտության հետ եւ մենք ըմբոշնում ենք նորին գերազանցություն պոեզիան։ Մեզ հետ է շատ ինքնատիպ բանաստեղծ Դանիել Դավիթը եւ բարով եք եկել մեր տեղավարը։ Բարև հայ ժողովուրդ։ Ուրախ եմ։ Մենք ենք ուրախ ձեզ տեսնել եւ ուզում եմ ասեմ, որ ես առաջին անգամ սոցիալական ցանցով Facebook-ում կարդացի ձեր 3 վարդեր բանաստեղծությունը եւ ես ձեզ չի ճանաչում, չգիտեի ձեր կենսագրությունը, ձեր կյանքը, ձեր բանաստեղծությունները, եւ բանաստեղծությունը այնքան ինձ գրավեց եւ դարձավ բանալի, որպեսզի մտնեմ ձեր բանաստեղծական աշխարհը եւ ճանաչեմ ձեզ։ Եվ կխնդրեի ձեր թույլտվությամբ այսօր հաղորդումը սկսել 3 վարդ բանաստեղծությամբ։ Խնդրեմ։ Այս առավոտի փառահեղ լույսերի ներքո ես քանդեցի լրության հանգույցները։ Ես շարունակեցի թափարել քաղաք, փորձեցի թակել մերժման երկաթե դռները, փորձեցի համոզել մարդկանց, որ իմ երկն է ճիշտ։ Այս առավոտի փառահեղ հալածանքների ներքո պատուհանիս տակ փորձեցին 3 կոկոն բացվել։ Պատուհանիս մոտ 3 խրով արագաստ պատրվեց, իբրև մկրտության ու խոստովանանքի նոր դափնիներ։ Ընդունիր այս 3 սրտերը նուր, Սրապի տղա, բայց այս 3 արագացները խրովության իբրև անվախճան գիշերներ, տեզերանավեր։ Երբ քո սիրտը փակ է, սեղմված շուրթերի նման, քեզ արհամարում են զսպաշապիկ հպարտություն, թքելով քո գալիքն ու ներկան ջրերում տակ, հպարտություն է ունենալ երեխաներ աշխարհով մեկ սփռված, հպարտություն է ունենալ երգեր աշխարհով մեկ սփռված։ Այս առավոտի փարահեղ աղավնիների ներքո 3 վարդ բարձրացան իմ դատարկ պատուհանի գոգին, 3 աղջիկ մխրճվեցին իմ խրովահույս սրտում իբրև մկրտության ու խոստովանանքի կանաչ հասկեր։ Ես 3 լրության չգտնված վերջակետ թողեցի հերուներում, իբրև անվախճան հրաժեշտի կանգուն առավոտներ։ Հիրավի շատ հիասքանչ բանաստեղծություն է, եւ բանաստեղծությունը խոսում է այն մասին, որ դուք լինելով շատ ինքնատիպ, նոր արար եւ նաեւ ըմբոստանհատականություն, բավականին երկաթե դռներ են դրվել ձեր կարիերայի, ձեր բանաստեղծությունների, ձեր պոեզիայի առջև։ Խնդրում եմ մանրամասնեք այդ մասին։ Հերոսություն է շնչել օդը անցած սպիների եւ պահել կողերի մեջ չխաչված հուդաներ։ Սա եւ անձնական է, եւ հայրենիքի հետ կապված։ Ժամանակին ինձ դրական կամ բարձր քննադատներով են մոտեցել քննադատները Հայաստանում գտնվող սպորտից արձագանքել են իմ քաղաքացիության համար։ Բնորոշ է եղել իմ անհատականությունը վեր են հանել այնպիսի միջոցառումների ժամանակ, ինչպես են երիտասարդ գրողների խորտակության ժամանակ և Հայաստանի գրողների համագումարին։
Կարծեմ Ալեքսանդր Թոփչյանն է։ Եվ Հրաչյա Հովանեսյան։ Այո, Ալեքսանդր Թոփչյանն է։ Եվ Հրաչյա Հովանեսյան համակումարի։ Այո, եւ այսպես խոսքեր է ասվել։ Բանը, նրանք բնորոշել են, որ անհատական հեղինակ եմ, բանաստեղծեմ, նոր խոսք ունեմ, նոր ոճ ունեմ, ինքնատիպ եմ։ Եվ կարող եմ ստեղծել իմ վրությունը, քրական։ Եվ այդ հաջողություններից հետո, այդ հաջողությունը շարունակական եղան, թե եղան դիմադրություններ։ Այդ հաջողությունը եղան դիմադրողական։ Քանզի կար քրական նախանձ, չարություն, մարդիկ արհեստականորեն մերժում էին, չեն թողնում տպագրությունս առաջ ընտանալ։ Այդ ընթացքում իմ ժողովածուն գտնվում էր հրադարակցունում, որը դրական երկու կրախոսականներ ուներ։ Ընթացքում, որ ճանաչված հեղինակներ են կարդացել, քրականագետներ են կարդացել, քրական թերթում ունեցած իմ մասին, իմ պոեզիայի մասին, անտիպեջերի մասին միշտ խոսել են։ Ես դարձել եմ անտիպ բանաստեղծ։ Ես հասկանում եմ, որ քանի որ դուք եղել եք նաև ըմբոստ մեկը եւ քննադատել եք տիրող կարգերը, օրինակ այսպիսի մի արտահայտություն այդպես դուք ունեք, որ բորբոսը ելել է ոտքի եւ իր ոտքի տակ է առել ողջ երկիրը։ Այո։ Իհարկե, նման քննադատությունից հետո ես մտածում եմ, որ շատ դռներ կփակվեն ձեր առաջ, ինչպես օրինակ հեղինակավոր գրողների միությունը, բայց ես մտածում եմ, որ կյանք արժևում է։ Այո, ավելի լավ է ուշ քան երբեք եւ ավելի քան համոզված եմ, որ կլինեք գրողների միության անդամ։ Չէ, պանի, գրողների միության անդամ դառնալը այդքան է երական չէ։ Կարևորը մարդ լինել եւ ստեղծագործող։ Այո, կարևորը մարդ լինել եւ ստեղծագործել։ Ասեմ, որ կարծեմ ձեր գրքերից մեկի խմբագիրը, ուրեմն օգնեք ինձ ազգանունը ասելու, Ասրյան, Արարտյան։ Արարտյան։ Այո, Արարտյանը հետաքրքիր բան է ասել, որ ուրեմն ձեր պոեզիան աշուղական հիմքերից հեռու է, բայց իր մեջ ունի հայկական ճիշտ ավանդույթները եւ համաշխարհային մոդեռնի հիմքի վրա ստեղծում է մի նոր ворակ։ Ես ուզում եմ ընթերցողներին մի փոքր ասել, որ մոդեռնիստական ուղղություն առաջացել է Ֆրանսիայում, որի կարկարու ներկայացուցիչն է Շար Բոդլերը, եւ շուկայական հարաբերությունները գիտության զարգացումը բերեցին նրան, որ բանաստեղծությունը դարձավ ապրանք եւ էֆեկտը մտավ բանաստեղծության մեջ, որպեսզի այն լավաճարվի։ Եթե մոդեռնը արվում է հենց մոդեռնի համար, իհարկե դա բարաբան է, դուք լավ գիտեք։ Բայց եթե մոդեռնը արվում է հանուն գեղարվեստի, ինչպես ձեր դեպքում է, ապա մենք ունենում ենք հետաքրքիր երևակայական պատկերներ, եւ այն հասկանալու համար ընթերցողը պետք է նույնպես ունենա բարդ երևակայություն։ Եվ մենք խոսեցինք անցյալի մասին, բայց այժմ գանք ներկա, ես եւ դուք կոլեգաներ ենք եւ նույն ամսագրի Վերնատուն Պարբերականի մեջ մենք ամեն մեկս անում ենք մեր գործը, եւ դուք նրա հրատարակչական գծով խմբագիրն եք, եւ վերջին համարը նորից այսպես կարող եմ ցուցադրել, այս վերջինը, այ վերջին այս կապույտն է, այո, ահա, վերջին համարն է։ Ուրեմն գործադիր տնօրեններ եւ խմբագիրներ Վազգեն Վանատուր Խաչքար, խմբագիր Դանիել Դավիթ, խմբագրի տեղակալ ես ձեր օգնականը, պատասխանատու քարտուղար Քրիստինե Անա Ղղաթյանը, արվեստի բաժինը վարում է Կարեն Գալստյանը եւ դպվում է Երևան տպարանում, եւ նաեւ ասեմ, որ ԱՄՆ հայ գրողների միությունը ունի նաեւ հիանալի Facebook-յան էջ, որի ղեկավարն է հրաշալի բանաստեղծ Հայկ Հրայրը, եւ հուսով եմ, որ նաեւ կլինի իմ հյուրերից մեկը, եւ ես զգացված եւ շնորհակալ կլինեմ նրան։ Հիմա խնդրեմ, ձեր արչեվ դրվել է երկացյա դռներ։ Ինչպես է ձեր վերաբերմունքը ստեղծագործողների նկատմամբ, ձեր խոսքը նրանց, ավելի քան համոզված եմ, որ դուք իհարկե երկաթե դռներ չեք դնում։ Չէ, ես երկաթե դռների հետ գործ ունեմ, ես աշխատում եմ բան հեղինակներին ճանապարհ տալ, որ իրենք կարողանան իգնորեշվել, իրենց խոսքն ասել։ Դրա համար Վերնատանը տպագրում ենք նոր անուններ,
իրենց բանաստեղծական շարքերով ներկայումս որոշվել է հրադարակել արմանախներ, նույնպես ներգրավել հեղինակներին ԱՄՆ-ի գրողների միության անդամներին հիմնականում եւ մեր հետաքրքիր գաղափար է ԱՄՆ-ը, հուսով եմ ինձ կընդգրկեք ԱՄՆ-ի մեջ։ Հիմնականում Վերնատունը նախկին տիր պարբերականի իրավահաջորդն է։ Հետաքրքիր ժողովրդական ամսագիրը ստեղծել է։ Հիրավի գրական ուղղվածություն ունեցող ամսագիր է, այո։ Նա տպագրելուց հետո, մեկ շաբաթից հետո ամբողջովին վաճառված է։ Ընդհանուր առմամբ մրցակցական խնդիր է դրված գրական գեղարվեստական մասով Սպուրկում եւ Մայրհայրենիքում տպագրվող ամսագրերի հետ, որպեսզի գեղարվեստական մակարդակը չզիջենք գոյություն ունեցող գրական մամուլին։ Շնորհակալ եմ ձեր ջանքերի համար, որտեղ Հիրավի հայապահպան ազգանվեր գործ է։ Որպես բան փոխտնօրեն կամ փոխխմբագիր, դու կարող ես բան խմբագրության հույժերի մասին խոսած, ովքեր են տպագրում Մայրհայրենիքից եւ Սպուրկից։ Այո, շատեր են տպագրել, նախորդ հաղորդման ժամանակ ես այդ մասին խոսեցի, բայց հիմա եկեք խոսենք ձեր գրքերի մասին։ Ուրեմն, տարեգիրքը 1981 թվականին, 10 ձայներ 87 թվականին, ընդրանի, որի խմբագիրներ քիչ առաջ ասացինք, Արա Արտրյանը 2009 թվականին, Նոյան ճանապարհ 2010 թվականին, Ծպահանջ Նոյան Տապան 2013-ին, Հայ Թատերագետ, Թատերագիր, Հայաստանի Հանրապետության Արվեստի Վաստակավոր Գործիչ, Հայաստանի Գրողների Միության անդամ Լևոն Մութավյանն է խմբագրել, եւ նաեւ Երկրի Երջանիկ Երեխաները 2015 թվականին, եւ Կամուր Ծրագիրը, որտեղ շատ հայտնի շնորհալի տաղանդավոր բանաստեղծուհի Անահիտ Բոստանջյանն է թարգմանել վրացերեն ձեր այդ գործը, եւ ուզում եմ ասել, որ միջև գրքերին անցնելը, պարոն Դանիել Դավիթ, ես կուզենայի կարդալ շատ հաճելի, ուրեմն, կարծիք ձեր մասին, որը գրել է Մելսիդա Հայկունցը, եւ շնորհավորում եմ նաև հայ ընթերցասեր հասարակությանը Դանիել Դավթի ստեղծագործություններին ծանոթանալու եւ ճանաչելու համար։ Դանիել Դավթի բանաստեղծի աստղը վաղուց փայլատակում է հայ գրականության երկնակամարում, այն անմար աստղ է, այն ջահ է, որ իր լույսով լուսավորում է իր ընթերցողների ու բանասերների չքնաղ բավեղները, թող միշտ փայլի ու շողարցակի Դանիել Դավթի գրական աստղը, որը արժանի է ջերմ վերաբերմունքի։ Եկեք խոսենք ձեր գրքերի մասին։ Ուրեմն, առաջի գիրքը, որը ստեղ ցույց ենք տալիս, բանը Սյուրե ուղեցի սովետական գրող հրատարակություն։ Սա իմ առաջի գիրքն էր, որը 80 թվականին տպարանից ետ եկավ, ու չի տպագրվել։ Ծավալի է։ Դե հետ է դարպասների մասին։ Մի տարի հետո բանը տարեգիրք ժողովածն էր, ինձ էլ են գրկեցին։ Դե պատճառը երևի խորհրդային ստանդարտները հեռու էր ձեր պոեզիան եւ պարզունակ ընկալումներից, կեղծ գաղափարախոսություններից, դա է պատճառը։ Ավելի շատ բանը քննադատությունն էր։ Այո։ Ներքին տողերում զգացվում էր քննադատություն, պատճառաբանում էին տարբեր տեսակ, ամեն մեկը։ Ես չէի կարող ասել, թե գիտեք ինչ կա, սա Իրանից այդ ձեր ասած մտածումը չէ։ Բայց ինձ թվում է կարևոր ընթերցողի կարծիքն է։ Հա, դե ինձ ընդանուր առմամբ ընթերցողներ շատ էին, դրա համար է անտի բանաստեղծի։ Հա, երկրորդը իմ առաջի գիրքը, որպես տպագրվեց 10 ձայներ սովետական գրող հրատարակությունում 87 թվականին, դրա մասին գրախոսություններ եղան, արձանկանքներ եղան, բայց անատական գիրքը տպագրել չեղավ։
Այդպես մնաց մինչև խորհրդային տարիները, քանդվեցին խորհրդային տարիներից 1000 մի բան անցավ, երկրաշարժ, Արցախյան պատերազմ։ Գիտեմ, որ երկրաշարժի ժամանակ շատ ակտիվ բարեգործական աշխատանքներ եք արել ձեր դպրոցի, որը դուք ավարտել եք, համար 18 Գյումրի դպրոցի 5 ծնողազուրկ երեխաներին նյութական օգնություններ եք ցույց տվել։ Այո։ Բայց իհարկե ձեր հաց հանապազորյա հացը դուք վաստակում էիք այլ եղանակով։ Հա, դա այն ժամանակ ես նաև նախագծային ինստիտուտում էի աշխատում եւ բան աշխատավարձես բարձր էր։ Ես կարողանում իմ աշխատավարձից բանը մարդկանց դրամատերիալ օգնություն։ Այո։ Բանը որպես այդ նախագծային ինստիտուտի աշխատող իմ լավագույն աշխատանքներից մեկն եղել գրողների տան նոր կորպուսը, որի համատեղ հեղինակներից եմ եղել։ Նաև կարծեմ Նոյան Տապանց պահանջի մեջ շատ ավելի շատ կար հայրենասիրական շեշտը եղերնի մասին։ Դա մի իսկապես կա, բան դա միացուլ էր անկախ կեզնից, արունը խոսում է։ Օրինակ այդ այրան հորիզոնական բանաստեղծությունը ամփոփում է ամբողջը, սկիզբ եւ վերջ։ Կուզենայք ինչ որ մի բան կարդալ ձեր ստեղծագործություններից։ Կարդալ մենակ կապիտլերան աղջիկը, եթե մի գտնենք։ Միչե դու գտնեք Կապիտլերան աղջիկը։ Ես դու կարտեսա։ Հա, ուրեմն Արմենիա բանաստեղծությունը, որը հայերենիսական բանաստեղծությունը հետաքրքիր է։ Միչե քնաղ աղջիկ, շեք վարձերով, Սևանն էր նա Հիսուսի աչքերով։ Ես ուզում եմ քնարկել այս երկու տողը, որովհետև դուք Սևանը նկարագրել եք Հիսուսի աչքերով։ Ես ուզում եմ բացատրել իմ ընկալումը, որովհետև գտնում եմ, որ մեր սիրելիները, մեր տները եւ մեր հայրենիքն է մեզ մոտեցնում Տիրոջը, որտեղ հաճախ մենք անկարող ենք օգնել եւ մենք այդ ժամանակ դիմում ենք Հիսուսին։ Ես ձեր տողերը էսպես եմ ընկալել։ Ես դու մեջ ճիշտ եմ ընկալում արդյոք։ Ուրեմն նաև ես էստեղ հետաքրքիր, ուրեմն սիրային բանաստեղծություն ունեք մի հատ, շատ լավն է, որը եւ ես գտա եւ դուք միաժամանակ մենք գտանք բանաստեղծություն։ Չէ, ես ուշանում գտա։ Հա, դե լավ, այդ դեպքում ես ուզում եք արտասանեմ։ I am your poet, ես քո պոետն եմ։ Դուրս մի բախիր, փոքրիկ աղջիկ, քամին է քամին տարել դռները, կոտրտված ճյուղեր են տանում ջրերը, մի շարժիր ձեռքերդ, վիրավոր են ձկները, կիչնես փաթիլի պես արյանս հովիտ, կտեսնես մատներս, կսահեն վարսերդ, կփորձեմ նորոգել բույնս լորի հետ, շեղ բխոտի հետ ինձ էլ կհասնի, ծունկի միջ իր, փոքրիկ գարուն, մաշկիս տակ ծառը սեղմում է արյանս, գետափին մի ջերմակ ճյուղ կլողա, փաթաթվիր նրան, շփոթված աշուն։ Դուրս մի բախիր, փոքրիկ ձմեր, անձրև է ճղել կամքիս շապիկը, խճճված ձրքեր են գամում աչքերս, մի ոլորին մորուքս։ Դարձյալ շղթային դռները, դարձյալ շղթային դռների մասին։ Հիմա դուք արտասանեք։ Հա, խնդրեմ, բան Կապուտ Լերան Սևուկ աղջիկ։ Կապուտ Լերան Սևուկ աղջիկ։ Աղքով արդը վերադարձի, ծագեց ձեռքս առավոտյան, ցավում է սիրտս հեռացիր, թողնենք ցավն այս նվիրական։ Կապուտ Լերան Սևուկ աղջիկ, ցողը սիրտս է իջած խոտին, վիշտ է դարձել անկուն չղջիկ, կուզեր թռչել ծովից անտին, ծովից անտին Տերի մասված, մոգ երեսի մի պատմության պապիստուն է շկեղպաված, ծովով չանցնող ծավի ճամփան սեպ է դարձել սպիններից, Կապուտ Լերան Սևուկ աղջիկ, ասացավս ուր է ստանում, երբ արևն է մեզ կարոտում, մոտն է իշնում հերուներից, ուշ է արդեն լուսն է թարթում, ես շատ հեռու հրստնից, վիշտը սեր է դարձել կրծքիդ, թողների մեզ մեր թշնամին, չսովորեց նա ճիշտ ապրել, բայց ապանակն իր չքնախ մեր անունից է շաղախել, Կապուտ Լերան Սևուկ աղջիկ, ծողը սիրտս է իջած խոտին, աղքով վարդը վերադարձի, ծագեց ձեռքս
Արավոտյան, ուրախ է սիրտը, մոտ է ճիր, պահելով պահնը, Հավիտյան։ Շատ հրաշալի է և իմ կարծիքն է, որ մենք գրում ենք ոչ ավել և ոչ պակաս, քան մեր անհատականությունն է, որովհետև որպես ստեղծագործ ես զգում եմ, դուք ուրիշ ելք չունեիք, պիտի այսպես գրեիք։ Ուրեմն գիտեմ, որ բավականին գրախոսական են եղել նույնիսկ երկու ձեր գրքերի մասին, Առավոտ թերթի ուրեմն հիմնական թղթակից Ռուզան Մինասյանը ամբողջական հոդված է կարծեմ գրել ձեր մասին, և եթե ուզում եք կարդալ Դանիել Դավիթին նվիրված ամբողջական հոդվածը Առավոտ թերթում, ապա կարող են գնալ www.aravot.com, դա 2014 թիվ 15 մարտի և 2010 թիվ ուրեմն փետրվարի 23-ը։ Ուրեմն այսպես սիրային ինչ-որ տողեր եկան, որովհետև ուզում եմ ասեմ, որ դուք բազմաշերտ եք և հայրենասիրական թեման, և քաղաքացիական թեման, և նաև շատ գեղեցիկ սիրային թեմա։ Ես ուզում եմ ապրել քեզ հրաժեշտ չտալով, քեզ չհամբուրելով։ Ես ուզում եմ ապրել, երբ ծառերն են չորեքթայտացելում ինձ։ Ես ուզում եմ երգել իմ կարոտը երկնամասի, իմ ցավը կարտոֆիլի մարկերում թրջված։ Շատ հետաքրքիր է և անցումները։ Իմիջալուց այս հետաքրքիր ձևով է գրում, և ձեր ոճը երբեք չի կարելի շփոթել մեկ ուրիշի հետ, ոչ մի ուրիշ բանաստեղծի հետ, և ինձ թվում է գրականության մեծությունը հենց ինքնատիպության մեջ է, իսկ այդ ինքնատիպությունը գալիս է ստեղծագործողի անհատականությունից։ Ուրեմն նաև շատ հետաքրքիր խոսքեր են գրել ձեր մասին, ինձ երևի կհուշեք, էլի Մելսի դա Հայկունցի միջոցով, որ այն բարակապակցությունները, թե ինչ խոր բարակապակցություններ են հատուկ ձեր պոեզիային, օրինակ չարչարանած պատերազ, լուսաթել նվաճում, ցանուցիր մարմին, ոյ ցանուցիր մարմին, շատ ազեցիկ է, հույսի փրկություն, բանտված հառաչյանք, անմարմին կանչեր, ըմբոստացած բրունցք, խենթության օվկիանոս, խոցոտվող փշալարերի խուրձ, այս շատ հետաքրքիր ազդեցիկ է։ Ավելի մանրամասեք, ավելի խոսեք ձեր գրքերի մասին։ Դա ընդհանուր առմամբ դեպան այս գրքի մեջ է տպագրվել, Նոյան ճանապարհ գրքի մեջ, և այդ պոեմը կոչվում է Նոյան ճանապարհ, հենց են ինչի որ վերլուծել է Մելսիդան կամ բան։ Մելսիդան վերլուծել է այդ մասին։ Նույն ձևի այդպեսի տողերի քաղվածք արել է նաև Ռուզանյան Մինասյանը։ Այո, ես դա ասեցի արդեն, այո։ Նշումներ է արել։ Սա ում տողերն են, որ ասվել է օրինակ ձեր մասին, կարող եք ասել, բանաստեղծի համար հայրենիքի հետ հանդիպումը հարության տոն է, մասնատված քարատված հայրենիքի միաձուլման տոն, նրա համար հայրենիքի մարմինը արևելահայություն է, գումարած արևմտահայություն, և հարություն առած մարմինը կոչվում է մեծ հայք։ Բանաստեղծը կոչ է անում քայլելու Նոյան արահետներով, իբրև փրկության ստեղծումի և էհության որդիներ, և հանուն հայրենիքի մեծ սիրո ոչ ոք չի կարող ժողովրդից խլել Արցախը, ոչ ոք չի կարող մեզնից խլել Արցախը։ Հիանալի խոսքեր, սա ծպահանջ Նոյան ճանապարհի հենց պոեմի մեջի տողերն է, օ իմ տողերն է, որոնք դուք բանը Արա Արտյանը նշել է ստեղ իր այդ գրախոսականի մեջ, և բանը Մելսիդան վերջերս ինտերնետից էլի կարտացել է, նշել է, այդ կարծիքը հայտնել, դա աշկի չի վերիպել ընտերցողի։ Այո, նաև կարող ենք խոսել ձեր ակունքներից, ձեր ծնողներից, ձեր պապերից, որտեղից եք գալիս դուք, որովհետև արմատները շատ հետաքրքիր, կարծես թե ամբողջականացնում են ստեղծագործողի ընդհանուր կերպարը։ Կարճ ասած, ասենց, բանը իմ վայքն ծնողներս, հայրս
ծնվել է Նեն Շիրակի մարզում։ Ծնողները գաղթել են Կարեն Աշխարից։ Մայրս Լորվա կողմից է։ Այո, լորեցների էմոցիոնալ, լորեցները շատ ստեղծագործող են տվել։ Դատեմ, բան արմատներ կան որ բան իր հայրական կողմն էլ բան Արցախից են։ 1800 թվականին գաղթել են Ոզոն գյուղ։ Օ, ես էլ Արցախյան այդպես բան արմատներ ունեմ եւ գուցե եւ բարեկամ ենք մենք։ Հնարավոր է։ Եվ հետաքրքիր է, ես գտնում եմ, որ ստեղծագործելու արարելու ջիղը շատ հատուկ է հայ ժողովրդին։ Եվ նաեւ կուզենայի այդպես հաղորդման շրջանակում ձեզ, քանի որ գրական հաղորդում է, մի քանի այսպես բլիթ հարցեր տալ եւ կուզենայի լսել ձեր արագ պատասխանները։ Ուրեմն ձեր սիրած գիրքը։ Նարեկացի, իմ սիրած ընդունում Նարեկացի Մաճան ողբերգություն եւ Ռանչպարների կարճը։ Դա Ռանչպարների կարճը գրել է բանը։ Դաշտենցը։ Դաշտենցը, այո։ Եվ Փանջունի։ Փանջունի, այո։ Չմորանաս վերին, ավելացնում ես բանը Խենթը, Ռաֆու։ Ռաֆու Խենթը, իհարկե, Ռաֆու Խենթը։ Ես մինչև հիմա հիշում եմ այդ Խենթի Վարդանի երազը, չգիտեմ ինչու էպես է տպավորվել, որ Ռաֆու Խենթը գրվել է տես 2 տարի առաջ համարա 1880 Այո, 1.5 տարի առաջ։ Բայց Վարդանի երազի մեջ այնպիսի բան է նկարագրում, Ռաֆին կարծես թե տեսնում է այն դեպքերը, որոնք հիմա պետք է լինեն։ Եվ այն ժամանակ նա մեզ ուղղություն էր տալիս, որ մենք մոտենանք քրդերին։ Ռաֆու երազի մեջ այդպիսի մի բան կա, որովհետև այնտեղ նաև ապրում են քրդեր եւ մեր դարձնենք մեր ընդհանուր հակառակորդը թուրքերին, բայց ընդհակառակը եղերնի ժամանակ քրդերը միացան բանին։ Բայց Խենթի մեջ հիմնականում բանը քրդերն են ավելի բարբարոս։ Հա, բայց Վարդանի երազը հիշում է։ Հա, երազը բաց այնտեղ էլ բան Վարդանի սկզբնական մասը, երբ որ ինքը տեսնում է, հուզվում է, լացում է, ասում է, մեջը տղամարդ չկա, որ երբ որ իրակ երեխային գցում են կրակը, ըմբոստանա բազուկան։ Մի խոսքով։ Ավելի շատ նա ազանգ էր, որ 2000 բանը 1915 թվականի եղերնի ժամանակ մերոնք ըմբոստանային Բացի մերոնք չեն ըմբոստացել եւ դրա համար զոհերի թիվը շատ է։ Ես ասում եմ, քաղաքական բաներ կային, այնտեղ տեսիլքներ կային, որ գրողը նախապես արդեն կանխատեսում էր։ Ցավալի պիտի լրացում ասեմ, Փանաստեղծությունը 13 սխալից պոեմ ունեմ, որը նույնպես ժամանակի բերումով 75 թվականին եմ գրել։ Այսօրվա Սիրիան է ներկայացնում։ Ես բան դեր զոր եմ ասել, դեր զորի Ուրեմն դուք էլ մարգարեական կանխատեսումներ եք արել։ Ես գիտեմ, որ ստեղծագործողներին դա հատուկ է։ Նաև ձեր սիրած երգը։ Իմ սիրած երգը ես իմ անուշ Հայաստանի։ Այո, եւ երգը եւ բանաստեղծությունը։ Ուրեմն մարգային որ բնավորություն է, որ դուք տանել չեք կարողանում։ Նախանձը։ Իս մարգային բան ստրուգի նախանձը։ Ստրուկի նախանձը։ Իս մարգային որ բնավորություն է, որ դուք հմայվում եք եւ ոգեշնչվում եք։ Ազնվությունը։ Այո, եւ բոլոր ժամանակների ձեզ ոգեշնչող հերոսը։ Բան, Տիգրան մեջ։ Այո, իսկ այսպիսի մի հարց, ավալուն հարց է, բայց ինչպես եք տեսնում Հայաստանի ապագան։ Ой, քուշ։ Ցեղական իշխանական մտածելակերպը, երբ դառնա ազգային մտածելակերպ, այդ դեպքում Հայաստանի ապագան պարզ կլինի։ Նաեւ նորից կրկնեք խոսքերը։ Ուրեմն, իշխանական ցեղական մտածելակերպը, երբ դառնա ազգային մտածելակերպ, այդ դեպքում հայ ժողովրդի ճակատը պարզ կլինի։ Ես հասկացա ինչ եք դուք ասում։ Այսինքն, տիրող վարչակազմը պետք է անձնական շահերը եւ ընտանիքի շահերը ստորադասի ազգի շահերին։ Այո։ Այո, շատ ճիշտ։ Ես համամիտ եմ ձեզ հետ։
Ուրեմն կա այնպիսի մի բան, որը դուք այս հարցազրույցի ընթացքում չկարողացաք ասել մեր ժողովրդին։ Չէ, բան համարը բան ասված դեմ բանավոր խոսքը ուշ է։ Ձեր սրտի խոսքը։ Այո, ես գիտեմ, որ դուք ավելի լավ գրում եք անհամեմատ, քան խոսում եք։ Ձեր սրտի խոսքը։ Բան, իմ սրտի խոսքը մեր ժողովուրդը թող համախմբի եւ կարողանա ապրել նորմալ։ Այո, բարեկեցություն մեր Հայաստանին եւ խաղաղություն։ Ուրեմն նաև կուզենայի հաղորդումը վերջացնել, ձեր մասին շատ հետաքրքիր խոսք է ասել, ուրեմն ինչպես է գրաքննադատի անունը, Զաբելը Աբելը, այն երկբանելի է, որ նրա հոգեհարազատ մտքերը ցանկացած մարդկային հոգու անապատ կկանաչեցնի եւ ծաղկուն կբերի։ Բանաստեղ զդավթի բարերի արշավանքը մի նոր հաղթական բերկրանք է տալիս ընթերցողին։ Կարդալուց հետո ինձ շատ ծանոթ դարձավ հայազգի մեծ բանաստեղծը գրելու իր նոր ոճով եւ նոր խոսքով։ Թող շարունակվի բանաստեղծի ոգեշունչ նոր բարերի տարափը եւ ջերմացնի մեր սրտերը։ Այնուամենայնիվ կուզեի, որ ձեր բանաստեղծություններից մի բան դուք կարդայիք։ Բան, ես բացում եմ փողբաշն արունը ծարի, ես վիրակապում եմ խոսնիմ գալի կարավոտի։ Լողա առակաստ հինտագիտակցան առասաղներով, որ աշխարի գիտակցող ու առաջադեմ ուժերը զգան, որ երկրին պետք է արտահրադադության մի խորուրդ, որ երկրին պետք է համավարկային ձեռքերի դաշինք, որ երկրին պետք է դրամական մի կայուն դեզու, որ երկրին պետք է պետք չէ ոչ զինվորի կրունկ, ոչ փշալարերի խուրդ, ոչ զենքի միություն, որ երկիրը չշարժվի առանցքի չորեկտատ, որ հողը լինի համընդհանուր աշխար, որ մարդիկ չհրաժարվեն իրենց անձնագրերից, որ մարդիկ չհրաժարվեն տերունական աղոթքից, հայր մեր, որ երգիս ես, Սուրբ Եղեցի անունը քո, Եղեցի արկայություն քո, Եղեցի կամք քո, որպես երգինս երգիր, զահած մեր համազորյա, դուր մեզ այսօր, և թող մեր զվարդի մեր, որ մենք թողում ենք մերոնց պարտապանած, եւ մի տանի զմես փորձուն, այլ փրկա զմես իչարեն, զիոքո, արկայություն ու զորություն, եւ փառք ես հավիդյանս հավիդենից, ամեն։ Ամեն։ Եվ բոլորը զարմանալի բան, որ այս տարի բրբանկում վեպարի մոտ նա մեզի բրոշուր տվավ, եկեղեցական բրոշուրն, եւ հանկարծ տերունական աղոթքները ինքը մեկնաբանած էին, և անգլերեն, և հայերեն։ Ես Facebook-յան իմիջում տեղադրել եմ, և նաև կարծեմ Վերնատուն սա երրորդն է, այո, երևի երկրորդի մեջ էր, սա երկրորդն է, այսինքն այդ ձեր բանաստեղծությունը ընդգրվել է Վերնատան մեջ։ Չէ, բանաստեղծություն չէ, բանը վեապարի հետ մեկնաբանությունը, տերունական աղոթքի հետ կապված։ Այո, այսինքն բանաստեղծության մեջ դուք վերծանել եք արդեն տերունական աղոթքը։ Հա, զուգադրություն էր, սա ես բանաստեղծությունը կրել եմ ոչ թե բանաստեղծություն, այլ պոեմի վերջի հատվածներ, ֆինալներ, որը գրել եմ 1979 թվականին։ Այո, բայց տեսեք ինչ ճանապարհ է անցել, ճանապարհ է անցել, մինչև հասել է Լոս Անջելոս, Բրբանկ եւ այդպես եկեղեցի։ Ուրեմն թող շարունակվի բանաստեղծի ոգեշունչ նոր բարերի տարափը եւ ջերմացնի մեր սրտերը։ Ես միանում եմ բանաստեղծուհի Խորվիրապ Թերթի գլխավոր խմբագիր, փոքր վեդի թատերական խմբի ղեկավար Զաբել Աբելի խոսքերին եւ բեղուն գրիչ ձեզ, ամենալավն ու բարին ձեր սիրելիներին, եւ ուրախացնեք մեզ ձեր ինքնատիպ հետաքրքիր բանաստեղծություններով, որը չի կարելի շփոթել ոչ մեկի հետ։ Ինչ շփոթեք ուրիշների հետ։ Ձեզ շփոթել կարելի է։
Իսկ հիմա հրաժեշտ ենք տալիս սիրելի հերոստադիտող, ցանկանում ենք ամենալավն ու բարին ձեզ, ձեր սիրելիներին, ձեր օջախներին եւ մեզ հետ էր ինքնատիպ բանաստեղծ Դանիել Դավիթը եւ հաղորդումը վարում եմ ես, արձակագիր Մարգարիտ Դերանցես։ Բարի գիշեր։ Շնորհակալ։ Ձեզ ենք շնորհակալ։